Եթե սիրում ես, ամեն ինչ կարողանում ես ներել, իսկ դու սիրում ես։ Ահա սիրումը։ Հիասթափությունը ապրելուց հետո կորցնում ես հավատդ, կորցնում ես վստահությունդ։ Դու մեկը դեռ սիրում ես։ Դեռ այդ մարդուց կախվածությունը կա, բայց չես կարողանում ներես։ Դու ի վիճակի ես ներել ամեն ամեն ինչ։ Հատկապես երբ որ դիմացինիդ կյանքիցդ շատ ես սիրում։ Солнцем ладонь